Հայրն ակիցներ, գալիս է Սևուր Փաթը, դրանից հետո գալու է Կիբեր 27-ին, ոնց որ բավական երկար ժամանակ մարդիկ թևերը կշտած առևտրով են զբաղվում, որտեվ մեծ ձեղճեր են, և բնականաբար ոչ միայն խանութներն են թևերը կշտում, մարդիկ, այլ նաև զեղծարարները, կիբերխնցագործները և այլն, և դուք հիմա ամենամեծ շանսն ունեք խաբվելու։ Հավելու շանսեր դուք ունեք միշտ, բայց Սևուր Փաթ, Կիբեր 27-ի էս ընթացքում, պլուս հեսա նոր տարվա զեղջեր են գալու, այսինքն նոյեմբերի երկրորդ կեսից մինչև դեկտեմբերի վերջ, մենք լուրջ վնանգի տակ ենք, որովհետև Կիբեր անձագործները ամեն ձև փորձելու են ձեզ կարիքակղել։ Ու այստեղ կարևոր է մի քանի բան հիշել, ոնց չխապնվել, ոնց չքաշվել, գոնե ուն տեղը չկործնել։ Ինչ ենք անում։ Առաջի ամենակարևոր բանը, դա եթե դուք տեսնում եք գովազդ ինտերնետում, որտեղ ինչ-որ այլանդակ զեղջեր են, ենքան, որ հավատը չի գալիս, սովորաբար դա նշանակում է, որ իսկապես հավատը պետքա չգա, որովհետև չի կարող, օրինակ, 5000 դոլարանոց ինչ-որ խոհանոցային կոմբայնը մարժանալ 150 դոլար։ Նույնիսկ եթե խանութը ինչ-որ իսկական խանութ է, երևի կոմբայնի հետ մի բան են չի։ Այսինքն չափազանց լավ բաները մի կողմ թողեք։ Մյուսն այն է, որ ձեզ անընդհատ հանդիպելու են ինչ-որ խանութներ, որոնք առաջարկում են շատ լավ ապրանք, շատ լավ գնով, բրենդային և այլն, ու այստեղ պետք է մի քանի բանի հետևել։ Առաջինը, եթե դուք տեսնում եք, որ ինչ-որ կոնկրետ մի բրենդի խանութ է ու շատ լավ գներով, անպայման մտեք Google, այդ բրենդի անունը որոնեք ու անունատեք այդ հասցեի հետ, որը ձեզ առաջարկում են ունակ YouTube-ով կամ Instagram-ով, եթե տարբերություն կա, ապա մեծ հավանականությամբ դուք ինչ-որ կեղծ նմանակող խանութի մեջ եք ընկել։ Այստեղ մի կարևոր բան ասեմ, եթե դեռ մի քանի տարի առաջ ենք խոսում ենք դրա մասին, որ կայքը վատն է լինում, դրանով կարող եք հասկանալ, որ մի բան են չի, հետո են HTTPS-ը չկա, կողպեքը հասցեի վրա և այլն, այդ ամեն ինչը հիմա չի աշխատում, որտեղ զեղծարարները շատ սիրուն կայքեր են սարքում, HTTPS-ը միացնում են, այնպես որ արտաքինից չեք կարող տարբերել։ Մյուս բանը, միարկե կարող եք մանրուքների մեջ մտնել, նայել հասցե կա թե չէ, այնտեղ կողքը չատ կա թե չէ, և այլն, դա ինչ-որ չափով կարող ձեզ այն ամենապրիմիտիվ խապկանք կայքերից հեռու պահել, բայց լավ սարքածները չեք կբանալ, հասկանա։ Դրա համար ուղղակի փորձեք ստուգել, թե երբ է ստեղծվել խանութը, այդ մեկնաբանության մեջ կդնեմ կայք, որը թույլ է տալիս նայել, թե երբ է գրանցվել այդ խանութի հասցեն, դոմենային անունը։ Այդ ծառայությունը կոչվում է հույս, բացում եք այդ կայքը, այդ հասցեն այնտեղ տեղադրում եք, անպայման հիշեք, որ պետք է առանց www-ի տեղադրեք, առանց HTTPS-ի, ուղղակի բուն, օրինակ, ասենք, bulbul.org, հա, այդ մենակ այդ bulbul.org-ը, այն կողքի գծիկ մտիկ սաղ ճնջեք, նորմալ չի ցույց տա, ու նայեք, այնտեղ գրում է թե registered, այսինքն երբ է գրանցվել կայքը, եթե տեսնում եք, որ մի շաբաթ, երկու շաբաթ, մի ամիս առաջ է գրանցվել, շատ-շատ մեծ հավանականություն, որ կեղծի կա, իհարկե մեկ-մեկ լինում են նորմալ կայքեր, դա հիմա համայական խանութ ինչ-որ մի օր պետք է բացվի, բայց դե եթե գլուխ չեք հանում, ավելովա ձեր ինքներ ձեր վրա գիտափորձ մի դրեք, օգտվեք մենակ են խանութներից, որոնք երկար պատմություն ունեն։ Եվ մեկը նույնիսկ այս դեպքում կարող է խաբնվեք, որովհետև լինում են դեպքեր, երբ որ զեղծարարները սպասում են, որ ինչ-որ հին խանութ փակվի, դեպք լինում են, դրա անունը առնում են և տեսնում ես անունը հին է, կարիքը սիրուն է և այլն, ու այդտեղ էլ կարող ես խաբնվել, բայց ամեն դեպքում միատ փորձեք գուգլովել այդ հասցեն որոնել, տեսնել ուրիշ մարդիկ ինչ են գրում այդ խանութի մասին, դա կարող է ձեզ ինչ-որ չափով օգնել, բայց որպեսի հաստատ երաշխավորվել, որ լուրջ գումարներ չեք կորցնի,
նաև մի տեխնիկական բանի դիմեք։ Այսօր բանկերի մեծամասնությունը թույլ են տալիս online banking-ով անել հետևալը։ Դու կարող ես բացել virtual card, այդ քարտի վրա չպահել գումար և մենակ այդ քարտով անել առևտուր։ Դուք մտնում եք խանութ, տեսնում եք ինչ-որ հիմա, որը ձեր դուր եկել է, online banking-ով ձեր հիմնական հաշվից գցում եք գումարը այդ virtual card-ի վրա, առևտուրն անում եք, եթե մնացորդ մնումը հանում եք, հետո մինչև հաջորդը մի քիչ դա ճանճալացնում է գործը, բայց այդ դեպքում դուք համոզված եք, որ եթե նույնիսկ սխալ տեղ առևտուր անեք, մաքսիմում կկորցնեք այդ ապրանքի վճարված գինը, այլ ոչ միայն ձեր ամբողջ քարտից փողերը կհանեն, կտանեն։ Եվ ամեն դեպքում իհարկե կարևորագույն սկզբունքը չընկնել հիստերիայի մեջ և առաջին իսկ տեսածը միանգամից չկցվել, չառնել, մի հատ գուգլել, որոնել, այսիմ ասածը դոմենը նայել, մի հատ կայքը մուշտարի աչքով զննել և բանկային քարտը օգտագործել միայն այդպես դատարկվող վիրտուալ քարտ, որը ոչ մի ուրիշ բանի համար չի օգտագործվում։ Իսկ քանը ամուր եղեք, պինդ եղեք և այդ։